Հապկանդամ երկրների անվտանգության ապահովման ոլորտում կարևորագույն գործոններից է եւ կազմակերպության պատասխանատվության գոտում իրավիճակն այդքան էլ կայուն չէ, ընդունելով կազմակերպության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստի մասնակիցներին, ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վերջինս ՀԱՊ կարգործնախարարների հետ հանդիպման անդրադարձել է տարածաշրջանային ընթացիկ իրավիճակին, խոսելով Հայաստան-Ադրբեջան սահմանազատման եւ սահմանային անվտանգության հանձնաժողովի գործնեության, տարածաշրջանային հաղորդումների բացման, Ադրբեջանում մինչ օրս պահվող հայ ռազմագերիների պատանդների եւ այլ քաղաքացիական անձանց վերադարձի մասին, կարևորելով միջազգային հարության աջակցությունը։ Հայաստանը շահագրգիռ է տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակմամբ եւ բոլոր ճանապարհները, որոնք պետք է բացվեն գործելու են այն երկրների ինքնիշխանության ներքո, որոնց տարածքով անցնում են միջանցքային որևէ տրամաբանություն չի կարող լինել, եւ սա համընդհանուր ընկալում է կառավարության փոխանցման, ասել է Փաշինյանը։ Այս համատեքստում մտքեր են փոխանակվել ՀԱՊԿ մշտադիտարկման եւ արագարձականքման մեխանիզմների լավարկման շուրջ, ինչը կբարձրացնի կազմակերպության գործունեության եւ անդամ երկրների անվտանգային մարտահրավերների սպասարկման արդյունավետությունը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը ներկայացրել է արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Սերգեյ Լավրովի հունիսի 9-ին Երևանում արտգործնախարար Արդ Միրզանի հետ մամուլի ասուլիսի սղագրությունը, որում Արցախի փառուխ գյուղի վերաբերյալ Լավրովի պատասխանը փոփոխվել է։ Եվ մենք ունենք գիտակցումն առայն, որ սահմանազատման հարցով արդեն սկսվող առարկայական աշխատանքի շրջանակում այս հարցերը կքննարկվեն ու անպայման կլուծվեն, ասել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը։ Մինչդեռ սղագրությունում որպես Լավրովի պատասխան նշվել է հետևյալը. Հույս ունենք, որ հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման գործընթացի գործարկումը կնպաստի Բաքվի և Երևանի միջև վստահության բարձրացմանը, ռուսական խաղապազորակազմի պատասխանատվության գոտում թույլ չի տա փարուխի տիպի միջադեպեր։ Փոխոստիկանապետ Ալա Ֆիդանյանն ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում, խոսելով հունիսի 3-ին ոստիկանների եւ քաղաքացիների միջև բախման մասին, ասել է, ոստիկանները համաչափ գործողություն են իրականացրել։ Տվյալ պահին ոստիկաններն իրականացրել են այն, ինչ անհրաժեշտ է եղել։ Դուք կարծում եք, որ հավաքը խաղաղ բնույթ էր կրում, ակնհայտ էր, որ այնտեղ եղել են եւ քարեր եւ այլ առարկաներ ու սկիզբը դրվել է հենց հավաքի մասնակիցների կողմից։ Հետևաբար, երբ նման գործողությունները սկսվում, ակնհայտ է, որ խաղից անցնում է ոչ խաղաղ բնույթի եւ այլ դեպքում ոստիկանությունը կարող է օրենքով սահմանված ցանկացած միջոց կիրառել։ Քաղաքացին ցանկանում է քարով նետել ոստիկանի վրա, բայց չի ցանկանում վնասվածք տանալ, ոչ ոք չի ասում, որ բոլոր քաղաքացիներն են պատասխանատու այդ քարեր նետող քաղաքացիների համար։ Այսօր արդեն այն անձիկ, ովքեր կասկածվում են այդ առարկների մեջ, նրանց նկատմամբ իրավական գործընթաց է սկսվել, մեզ մոտ ոստիկանության ներքին անվտանգության վարչությունում կան նյութերի քրեական գործ ոստիկանությունը չի արուցում, ասել է Ֆիդանյանը։ Հայաստանի Հանրապետության իշխանություններն առհասարակ որևէտեղ չեն կարողանում ներկայացնել Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ պետության շահերն, այդ թվում ՀԱՊԿ-ում, այդ մասին Ֆրանսիայի հրապարակում լրագրողների հետ զրույցում հայտարել է դիմադրության շարժման համակարգող ԱԺ փոխոստնակ իշխան Սաղաթելյանը։ Խոսելով սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի մասին, Սաղաթելյանն ասել է, Ադրբեջանը կառուցում է այլ ընտրանքային ճանապարհ, որի հետ կապված Նիկոլ Փաշինյանն ու Ալիևն ունեն նրա խոսքով դավադիր համաձայնություն։ Ակնհայտ է, մեր բոլորի թիկունքում տեղի են ունենում գործընթաց, որի մեջ բոլորն ունեն իրենց բաժինը, բացի մեզանից եւ ժողովրդից, նշել է Սաղաթելյանը։ Սերբիայի եւ Կոսովոյի ինքնարարչական հանրապետության անդամակցությունը Եվրամիությանը հնարավոր չէ Բելգրադի եւ Պրիշտինայի փոխադարձ ճանաչման։ Բալկաններ կատարած այս ընթացքում հայտարել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը, Գերմանիայի կանցլերը այցը կատարում արևմտյան Բալկաններ ուղևորությունը սկսել է ինքնարարչակ Կոսովոյից։ Վարչապետ Ալբին Կուրտի հետ հանդիպումից հետո Շոլցը հայտարել է, որ Ռուսաստանի Դաշնության դեպ պատժամիջոցներ սահմանելով Կոսովոյի կառավարությունը ցույց տվեց, որ միջազգային հանրակրթությունում կանգնած է մեր կողքին եւ անցել է Բելգրադի եւ Պրիշտինայի հարաբերությունների թեմային։ Այո, մրցակիցը մոտիվացված է, ունի 20 ֆուտբոլիստներ, որոնք տաղանդավոր են եւ բարձր ֆուտբոլ են ցուցադրում, բայց մենք վստահում ենք մեր ֆուտբոլիստերին եւ հավատում ենք մեր ուժերին, այսօր լրագրողների հետ հանդիպմանն ասել է Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսը։ Իսպանացի մասնագետի խոսքով Ուկրաինայի հավաքականն արդեն ցույց է տվել, որ կարող է լավ խաղալ յուրաքանչյուր մարզադաշտում, մենք դեռևս վերականգնման փուլում ենք, իսկ խաղի մեկնարկին դեռևս 24 ժամ կա։ Սրանք ամենակարևոր 24 ժամերն են ֆուտբոլիստների վերականգնման համար, ավելացրել է Կապարոսը, մենք մեր բոլոր զգայարներով կենտրոնացված ենք առաջիկա հանդիպման վրա։